Ֆիրդուս թաղամասի պաշտպանության նախաձեռնող խումբը միավորման կոչ է անում, նպատակը մայրաքաղաքի պատմամշակութային արժեքների պահպանությունն է։ Միևնույն գաղափարի շուրջ են հավաքվել 33-րդ թաղամասի կառուցապատմանը դեմ տարբեր մասնագետներ, ճարտարապետներ, պատմաբաններ եւ իրավապաշտպաններ։ Խնդիրները նույնպես տարբեր են։ Առաջի հերթին դա մշակութային խնդիրներն էր, հա, պատմամշակութային խնդիրներն էր։ Կան ճարտարապետական, քաղաքաշինական մի շարք խնդիրներ եւ տարբեր մասնագետներ սկսեցին աշխատել այդ հարցի շուրջ, նաեւ կան իրավական տարբեր խախտումներ։ Նախաձեռնող խմբի անդամ Հայկ Մարտիրոսյանը հայտնեց, որ արդեն իսկ հանցագործության մասին հաղորդում է ներկայացվել։ Այս գործընթացը բնականաբար իրենում պարունակում է բավականին լուրջ կոռուպցիոն ռիսկեր, որովհետեւ ընկերություններ, որոնք ձախողում են ծրագիրը սկսած 2006 եւ 7 թվականներից եւ ներառված են կոռուպցիոն բավականին լուրջ գործարքներում, իսկ Glendale Hills կազմակերպության վերաբերյալ նաեւ աղետի գոտու վերաբերյալ արկա է քրեական գործ, այդ ընկերությունները եւ նրանց այդ փոխկապակցված անձիկ ներառված են այս գործընթացներում։ Մարտիրոսյանի խոսքով կառավարությունը չի ապահովում գործընթացի թափանցիկությունը, կան կոռուպցիոն ռիսկեր, ինչի հետևանքով ոտնահարվում են բազմաթիվ քաղաքացիների իրավունքներ։ Նինա Կարապետյանցն էլ խոսեց մշակութային կողմի մասին։ Սա մեր մշակույթն է, սա մեր պատմության մի մասն է։ Մենք չենք կարող ուղղակի թույլ տալ, որ Երևանը դառնա քարակուսի ստանդարտ, այնպիսի մի քաղաք, որտեղ որը ոչ մի բանով չի տարբերվում, օրինակ, չգիտեմ, եվրոպական ցանկացած երկրի։ Մենք հիմա փորձում ենք բացատրել, որ օրինակ նույն Հյուսիսային Պողոտան, տեսեք ինչ գեղեցիկ է։ Գեղեցիկ է, բայց ինքը Երևանին Երևանը չի ներկայացնում։ Քաղաքապետարանում եւ քաղաքաշինության կոմիտեում շարունակվում է սովետական մտածելակերպը, ասում են բանախոսները, իսկ մինչև նախագծի վերանայումը պահանջում են դադարեցնել աշխատանքները։ Մի քիչ աբսուրդի է վերածվում այս բոլոր քննարկումների շրջանակներում, եթե պետք է զուգընթաց այդ ամենը շարունակվի, այսինքն այսքան խնդիրների պարագայում, եւ այո, բնակիչի շահի եւ իրավունքի պաշտպանության տեսանկյունից պետության կողմից գործողությունների եւ քայլերի ուրվագծումը եւ առաջարկությունը, որտեվ մենք նաեւ ես ինձ վրա չեմ ուզում վերցնել այդ դերակատարումը, հա, որոշել թե X տարիների կտրվածքով նմանատիպ հարցերը կամ այս պահի կտրվածքով ոնց պետք է լուծեն, որովհետև ստեղ պետության պարտավորության մասին է։ Ասուլիսից հետո բանախոսները շրջայց իրականացին Ֆիրդուս թաղամասում, հանդիպեցին բնակիչների հետ եւ ավելի մոտիկից ներկայացրին իրավիճակը։ Վաճիկ Գրիգորյան, Էպիկենտրոն։